Չէին սպասում հաղորդման բացահայտումները Մոսկվայում շարունակվում են, եւ այս անգամ նրանք հյուրընկալվել են ֆուդ բլոգեր Մուշկարայի, Կարինե Վարդանյանի եւ ատաղձագործ երկաթագործ Մուշեղ Վարդանյանի տանը։ Օդանավակայան Շերեմետևը Պուշկինի անվան կողքի քաղաքն է, մոտիկ շատ։ Անունը Լոբնյա, ճակատ։ Հետաքրքիր տեսարան։ Տղայիս ցանկությամբ ինքը ուզում էր այս պատերի վրա Սասունցի Դավիթը ներկայացրել, ասում պապ, կարանք Սասունցի Դավիթ անենք։ Սասունցի Դավիթի տեղ չունենք, որտեղ շատ փոքր է, բայց ասի ճակատամարտի Սարդարապատի ֆլերի համար հենց այս պատը շատ հարմար է։ Սկզբում գեղեցկության սրահն էր, ապա ֆուդ բլոգեր։ Ներկա դրությամբ զբաղվում եմ վոկալով։ Վոկալով։ Այո։ Իմ մանկության երազանքներից մեկն է։ Երբ ընտանիքի հայրը ատաղձագործ, երկաթագործ է։ Ամեն ինչը տան մեջ, ներսի գործերը, բոլորն էլ, ասենք, մեր հեղինակությամբ արված գործեր են։ Չէին սպասում Կարինե եւ Մուշեղ Վարդանյանների հետ։ Կիրակի ժամը 12-ից։ Չէին սպասում։ Դիտեք միայն չէին սպասում.am կայքում եւ մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Լիա Գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин. Մարանիկ ընկերությունը։ Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք։ Մարանիկ։